մեր պայքարը ընթացքում ունի ինտենսիվության տարբեր ռեժիմներ։ Եթե նկատի ունեք, որ վաղը միսօր վերադառնալու ենք մայիսի ռեժիմը, հրաններ տեղադրենք եւ 24 ժամյա ակցիաներ, այս պահին դեռ այդ որոշումը չունենք։ Օրտարան վերադառնումը ամսի 12-ին Հայաստան խմբակցությունը շատ հստակ եւ մանրամասն վերջին հանրավակի ժամանակ այդ հարցին պատասխանել են, այլ որոշում դեռ չունեն։ Ոչ մի բան չի փոխվել օրակարգում։ Ոչ։ Պարոն Սաղաթելյան, տեսեք, ասում էր, որ ոտքի կանգնենք, որ փրկենք։ Այն ընթացքում, երբ որ խնդիր էր դրված փրկել Բերձորը, Աղավնոս, Սուրսը, ընդդիմությունը ոչ մի գործողություն չէր անում։ Հիմա կոնկրետ ինչն է փրկվում։ Տեսեք, մենք նոյեմբերինից հետո փողոցում ենք, ամեն օր արել ենք հնարավորն ու անհնարը, ներկայացրել ենք, որ այս իշխանության մնալու պարագայում կորցնելու ենք մեր հայրենիքից ամեն օր ինչ-որ մար, և մայիս ամսին իջել ենք 24 ժամվա պայքարի, փորձելով հեռացնել ներքին շտամիներին իրավիճակը տանելու դեպի հանգուցալուծում, որովհետև այս իշխանությունով որևէ ելք փրկության նշույլ չկա։ Մենք հստակ ինչ-որ հաջողություններ արձանագրել ենք, բայց մեր վերջնական նպատակին դեռ չենք հասել։ Պայքարը պետք է շարունակենք այնքան, ինչև հասնենք։ Խոսեմ ամեն ինչի մասին, էլի։ Իրոք հիմա բարձրանում եմ ելույթի։ Խոսեմ, եթե ունենաք հարցեր, սիրով հետո ձեր հարցերին կպատասխանեմ։ Բայց հանրության մեղադրանքներին ինչպես եք պատասխանում, որ երբ որ անհրաժեշտ է չհամախմբեց ընդդիմությունը։ Երբ Աղավնոն, Բերձորը եւ Սուրսը ճնամուն հանձնելու ժամանակ։ Եթե շատերը այդ Աղավնոյի ու Բերձորի անունը նոր էին լսը, մենք 2 տարի է դրա մասին խոսում ենք։ Նոյեմբերի 9-ից հետո այն ինչ որ արել է Աղավնոյում, Աղավնոյի գյուղապետը, մենք պարբերաբար այցելել ենք, հնչեցրել ենք, բարձրաձայնել ենք, այդ շատերը նոր են լսել, որ Աղավնո կա, արել ենք ինչ պետքա եւ շարունակելու ենք անել։ Այդ օրերին եթե պետքա մարդկանց խափեինք, ասեինք հիմա կգնանք ու մի քանի հոգով առանց պետության, առանց բանակի ու թիկունքում ունենալով դավաճաններ կարող ենք կանխել այդ օրերին, մենք մեր ժողովրդին չենք խափել, ասել ենք իրականությունը։ Դեռ ամեն ինչ կորած չի, մենք ավելի մեծ կորուստներ ենք ունեցել ու դեռ կունենանք։ Հիմա էլ այդ կոչը հնչեցնում եմ, եկեք համախմբվենք, փրկենք մեր երկրի պետականության նշույլները և դուրս գանք ստեղծված իրավիճակ։ Հաջող եք այս անգամ։ Իհարկե կհաջողենք։